Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 25-րդ գլուխը վերաբերում է հասարակական կարգի և բարոյականության դեմ ուղված հանցագործություններին։ Առաջին 258-րդ հոդվածը խուլիգանությունն է։ Հանցատեսակի դրսևորման մի դեպք, որը կատարվել է զենքի կամ որպես զենք օգտագործվող առարկաների գործադրմամբ, մարտի 13-ին արձանագրվեց ոստիկանության Էրեբունու բաժնում։ Ժամը 10:20-ի սահմաններում ոստիկանության բաժնում ահազանգ ստացվեց։ Քաղաքացին հայտնում էր, որ գիշերը կրակել են հարևանի տան վրա։ Մայրաքաղաքի Տիգրան Մեծի Պողոտայի 36 շենք մեկնեց օպերատիվ խումբ։ Զնության պարզվեց, որ կրակել են փողոցի կողմից, ըստ ուժողի լսվել էր 2-ից 3 կրակոց։ Գիտեքի ակպելա ես ապակում, ապակում ջարդելա, գինդակը մնացել աստեղ, երկրորդ ապակին չի ջարդվել։ Բարեբախտաբար պատշգամբում մարդ չէր եղել։ Գնդակն անցել էր հենց այն հատվածով, որտեղ տան բնակիչները սովորաբար նստում են։ Գնդակն ուղարկվեց դատաձգաբանական փորձակնության։ Ըստ եզրակացության կրակել էին 7.62 մմ դրամաչափի թմբուկավոր ատրճանակից։ Մարտի 14-ին փաստի առթիվ հարուցվեց քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվացի 4-րդ մասի հատկանիշներով։ Հանցագործության արագ բացահայտման համար ներգրավեցին նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության հետախուզության բաժնի աշխատակիցները, ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողների հետ ձեռնարկվեցին համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Նույն օրը ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ ստացան, որ կրակոցները հնարավոր է արձակած լինի Խորենացու փողոցի բնակիչ 35-ամյա Ալբերտ Խոջոյանը իր BMW մեքենայից։ Տեղեկությունները հաստատվեցին տարածքը հսկող մասնավոր տեսախցիկների տեսագրությունների վերծանմամբ, որտեղ պարզ երևում է դեպի Խաչմերուկ շարժվող BMW մագնիշի մեքենան, որից հենց շարժման ընթացքում արձակվում են կրակոցները։ Համագործակցելով Երևան քաղաքի վարչության մեր գործընկերների հետ, ձեռնարկված միջոցառումներով Խորենացի 49 շենքի երկրորդ բնակարանում հայտնաբերեցինք և խուլիգանություն կատարելու կասկածանքով ոստիկանության Էրեբունու բաժին բերման ենթարկեցինք Ալբերտ Խոջոյանին։ Բաժնում Խոջոյանը ոստիկաներին հայտնեց, որ հրազենը պատկանել է պապին և պատահաբար է կրակել։ Ոստիկաների ունեցած նախնական տեղեկություններով մարտի 13-ի գիշերը Խոջոյանը եղել էր անսթափ վիճակում։ Դեպքի վերլուծությամբ Խոջոյանի նշած այդ շակերտավոր պատահականությունը կարող էր ունենալ անհամեմատ ծանր հետևանքներ, չնայած որ հասարակական կարգի և բարոյականության դեմ ուղված հանցագործությունը ապօրինի պահվող զենքի գործադրմամբ ինքնին մեղմ արձագանք ունենալ չի կարող։ Նրա տան խուզարկությամբ հայտնաբերվեց և արգրավեց 15-19 համարի նագան տեսակի ատրճանակը, որը փաթեթավորվեց և ուղարկվեց դատաձգաբանական փորձաքննության։ Ալբերտ Խոջոյանը ձերբակալված է, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 15-ից 16-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 5 դեպքերն էլ բացահայտվել են։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 4 դեպք, բացահայտվել է գողության 17, խարդախության 6, պաշտոնյական կեղծիքի կամ ամպուտության 2, անձի առևանգման և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 և ապօրինի ծառահատման 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 6 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտի 14-ից 16-ը Դինամո մարզական հասարակական գազմակերպության դահլիճում տեղի ունեցավ ոստիկանության սեղանի թենիսի առաջնություն, որը նվիրված էր Հայաստանի ոստիկանության 100-ամյակին։ Առաջնությանը մասնակցեցին Հայաստանի ոստիկանության 21 թիմեր, նաև Արցախի հավաքական թիմը։ Անհատական պայքարում կանանցից ամենաուժեղը ՊՊՑ ներկայացուցիչ Էմա Ասլանյանն էր, իսկ տղամարդկանց պայքարում հաղթեց ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ներկայացուցիչ Վիլեն Հայրապետյանը։ Թիմային պայքարում 3-րդ տեղը նվաճեց ոստիկանության զորքերի, երկրորդը Արցախի հավաքականը, իսկ հաղթողը Լոռու մարզային վարչության թիմն էր։ Հաղթողների պարգևատրումը կատարեց Դինամո մարզական հասարակական գազմակերպության նախագահի տեղակալ Գառնիկ Հայրապետյանը։ Իրազեկում է ճանապարհային ոստիկանությունը։
Եթե լրացել է ձեր 18 տարին զրկված չեք մեքենա վարելու իրավունքից, չունեք առողջական սահմանափակումներ, գրանցված չեք թմրաբանական բժշկական հաստատություններում և գիտեք մեքենա վարել, կարող եք դիմել ցանկացած հաշվառման քննական ստորաբաժանում վարորդական վկայական ստանալու համար։ Տեսական քննության համար 3000 դրամ վճարելուց հետո անձնագրով և վճարած գումարի անդորագրով մոտենում եք համակարգչային օպերատորին։ Տվյալները ստուգելուց հետո դուք կլուսանկարվեք, ինչից հետո կանցնեք քննական սենյակ։ Այստեղ ունեք 15 րոպե ժամանակ։ Առաջեշտ է պատասխանել հոգեբանական 3 և 10-ից նվազագույնը 9 տեսական հարցերին։ Գործնական քննության համար 13000 դրամ վճարելուց հետո կսկսվի քննությունը։ Նշված 9 վարժություններից առաջեշտ է ճիշտ կատարել նվազագույնը 8-ը։ Վարորդական վկայականի համար 12000 դրամ վճարելուց հետո անմիջապես կստանաք Հայաստանի Հանրապետության ազգային վարորդական վկայական։ Եղեք տեղեկացված։